Բարև ձեզ հարգելի քաղաքացիներ, ես Օլեգն եմ եւ մենք շարունակում ենք կանաչ ուղեգից podcast հաղորդումների շարքը։ Ողջույն բոլորին, ես Հայկն եմ եւ մենք այսօր շարունակելու ենք խոսել բնապահպանական թեմաների շուրջ։ Նախորդ հաղորդման ժամանակ մենք անդրադարձանք այն տարբեր նարատիվներին, որոնք կարող եք նկատել տարբեր շրջակա միջավայրի խնդիրների վերաբերյալ լուսաբանումներում, քննարկումներում կամ էկոակտիվիստների վերաբերյալ ու մենք խոսեցինք այն մասին, թե ինչ կարևոր է այդ նարատիվների մասին իմանալը եւ ինչպիսի ազդեցություն ունեն այդ նարատիվները։ Այսօր մենք փորձենք ավելի խորանալ, հասկանանք, թե ինչ կոնկրետ նարատիվների հետ գործ ունենք եւ ինչպես է պետք ընդհանրապես այդ նարատիվներին հակազդել։ Այդ նպատակով մենք այսօր հյուր ունենք Յուրին Մանվելյան, լրագրող։ Յուրի ջան, շատ շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Ու արի միանգամից սկսենք հենց քո մասնագիտական գործունեության կոնտեքստում քննարկել որպես լրագրող, ով նաև լուսաբանում է տարբեր համայնքներում բնապահպանական խնդիրների շուրջ քաղաքացիների արձագանքը, գործունեությունը, ինչ ես դու նկատում, թե մեդիա դաշտում ինչպիսի նարատիվներ են տարածված այս թեմաների շուրջ։ Եթե ընդհանրացնենք մեդիան լրագրողները, խմբագրությունները հիմնականում իրանք սպասարկում են ինչ-որ շահեր, ինչ-որ կարան կուսակցական շահեր, բիզնես շահեր եւ այլն, այսինքն ինքնուրույն չեն, ասել, որ մեդիան ունի իր օրակարգը երևի չի կարելի, առանձին լրագրողներ ունեն իրենց օրակարգերը։ Եթե դա կապենք բնապահպանության հետ, ոչ թե երևի բնապահպանության մասին չի խոսքը, այլ բնապահպանության խնդիրը որտեղ որ բիզնեսը, չգիտեմ, խոշոր բիզնեսը փորձում է, չգիտեմ, արագ եւ մինիմալ ծախսերով ինչ-որ մի բան շահագործի ու խոշոր բիզնեսը նաև վարձում է այդ ամեն ինչը ձևակերպելու համար լրագրողներին։ Հանքարդյունաբերությունը խոշոր բիզնես է, Հայաստանի բարեկարգում շատ խոշոր, եւ քանի որ մեծ փողեր ունեն, կարող են վայելել լրագրողների լոյալ վերաբերմունքը եւ լրագրողները կոչված են այդ ամեն ինչը ձևակերպելու, փաթեթավորելու։ Այդ մենք դրա հետ գործ ունենք։ Մյուս կողմից կա մի հատ հենց կրոնական վերաբերմունք բնապահպանությանը, պետք է հասկանալ երևի, որ այն ինչի մեջ ապրում ենք, ընդհանրապես դա ենթադրում է, որ մետաղ ենք օգտագործում, չգիտեմ ինչ-որ հանքանյութեր, մեր կյանքը ենթադրում է, որ sense tenants այդ ամեն ինչը, եթե կա գետնի տակ է թաղված կամ, չգիտեմ, ջրի տակ, հանելու ենք կամ ուտենք կամ ձուլենք, դարձնելու ենք հեռախոս, շտատիվ, կամերա, դա լինելու է sense tenants։ Երևի հարցը ոնց է դա լինելու։ Այսինքն մենք տենց է, չգիտեմ, մարդկությունը տենց է ապրում։ Հնարավոր է ուրիշ ձև համագործակցել, համակերպվել, ուրիշ ձև ապրել իրար հետ ու նաև շրջակա միջավայրի հետ։ Ստեղ է հարցը։ Դրա համար ուղղակի հույսը դնել նրա վրա, որ լրագրողները նույնիսկ եթե իրենց առօրյայում մտահոգ են ինչ-որ հարցերով ու դա կարտացոլու իրենց աշխատանքի մեջ, դրա վրա հույս դնել երևի չի կարելի, որտեղ ոնց ասեցի, հիմնականում լրատվությունը, ԶԼՄ-ները դրանք սպասարկում են ինչ-որ շահեր։ Եթե բնապահպանությունը ավելի խոշոր բիզնես լինի, քան ենթադրյալ հանքարդյունաբերությունը, լրագրողները կսպասարկեն այդ շահերը, կխոսան դրանից կամ կփաթեթավորեն այդ նարատիվները, ինչ որ ասեցիք։ Մենք այդ տարածման ձևերի մասին անպայման կխոսենք, ինձ հետաքրքիր է այդ կոնտեքստում, որ նկարագրում ես կան կոնկրետ բիզնես շահեր ու այդ շահերը արդարացնելու կամ հիմնավորելու համար կարիք է լինում ձևավորել որոշակի ֆոն, հա, այդ ֆոնը ձևավորողը ստացվում են որոշ դեպքերում նաև լրագրողները ու մեդիան,
մեր իրականության մեջ, հայաստանյան իրականության մեջ ինչ տեսանկյուններ, ինչ պատմություններ պետքա պատմեն լրագրողները այս բիզնես շահերը սպասարկելու համար։ Ինչ շեշտադրումներ են իրանք անում, որպեսզի մարդկանց ցույց տան ինչքան անհրաժեշտ է մեզ այս խոշոր բիզնեսը, ինչքան լավ է որ ինքը կա, ինչքան օգտակար է լինելու համայնքի համար, հա, որպեսզի այդ որոշակի դիմադրությունը, որ երբեմն լինում է համայնքներում, դա կոտրվի, ինչ տեսակի պատմություններ, ինչ տեսակի նարատիվներ են դրանք առաջ տանում։ Նայեք, բլոկադայի մեջ գտնվող երկրի համար, ինչպիսին Հայաստանն է, եւ աղքատ երկրի համար մեր մոտ կա մի հատ սրբություն, աշխատատեղ հասկացությունը, դրա համար այդքան բարդ չի դա ձևակերպել ու ճիշտ ասած ավելի ես էլ օրինակ շատ ինձ դժվար կլինի ժխտել այդ մարդկանց, նո վերջի հիշում եք Հարաբերդի հանրային լսումներից, ես անձամբ չեմ եղել, ուղղակի մեր գոլեգաներս եղել են ու այդ նյութին ծանոթ եմ մի քիչ Իսկականից բարդ է մարդկանց ասել, մարդիկ ովքեր որ տարիներով գործազուրկ են կամ, չգիտեմ, ինչ-որ հողից փորձում են ինչ-որ մի բան ստանալ, ապրել, գումարած նրան, որ հիմնականում շատ մարդիկ մի քիչ ավագ սերնդի մարդիկ էլ ունեն հիշողություններ, սոցիալիստական անցյալ, սովետական միության հետ կապված, որտեղ ինչ-որ գործարաններ էին կոլեկտիվներ էին, մարդիկ մի քիչ ավելի, չգիտեմ, ինքնագնահատական երևի մարդկանց ավելի բարձր էր եւ այլն։ Ու այն ասոցիացիաները, որոնք կան անկախության հետ, դրանից հետո այդ վայրի սեփականաշնորհումը, տոտալ գործազրկությունը, այդ կապերը, որոնք կային դրանց այդ փլուզումը եւ այլն։ Իսկականից լրագրողների գործը ստեղ, որոնք որ սպասարկում են այդ, չգիտեմ, հանքարդյունաբերությունը, իրանց գործը հեշտ է։ Ինքը շատ հեշտ կպնում այդ մանավանդ գյուղական, հեռու լքված համայնքներին, այդ մարդկանց սրտով լինելը հեշտ է, որտեղ իսկականից գործ չկա, բան չկա, ինչ-որ կայունության հետ ասոցացվում միշտ աշխատանքը եւ այլն։ Դա դժվար է։ Ու Նաև այն, որ նույն լրագրողները, մնացածները, ովքեր որ հայտնվում են, չգիտեմ, հանրային լսումից հանրային լսում կամ ինչ-որ առիթներով, իրանք էլ լքված, մոռացված ինչ-որ տեղեր են, որոնց հիշում են, դա մարդիկ ասում են ուղիղ, ինքնին մեկ էլ մեզ հիշեցիք։ Չեմ կարծում, որ այդ մարդիկ են ինչ-որ պատրանքներ ունեն հանքարդյունաբերության կամ մյուս կողմից մեր աշխատանքային շուկան կամ ընդհանրապես գործատու աշխատող հարաբերությունները Հայաստանում էլի լավ վիճակում չեն, այսինքն շատ վատ, դու պաշտպանված չի աշխատողը, եթե մարդիկ հիմնականում գործ չունեն ու ամեն տեղի համար, աշխատատեղի համար մեծ մրցույթ կա, գործատուն շատ հեշտ ազատվում է ոնց որ աշխատողից եւ ոչ մի պատասխանատվություն չի կրում, չգիտեմ, առողջապահության համակարգն անեն ստեղծված, որ էլի պաշտպանված չեն մարդիկ եւ այլն։ Այսինքն մի կողմից ուղղակի մարդիկ ջղայն են բոլորի վրա, ոնց որ այդ կողմից ով է գործ առաջարկում, նույնիսկ վատ գործ, նույնիսկ վատ պայմաններով այն էլ ոնց որ կշահի, դրա համար լրագրողների գործը հեշտ է։ Հենց խոսակցության ընթացքում Յուրի դու հենց մի հատ շատ տարածված նարատիվ շեշտեցիր։ Հենց այդ նարատիվներից մեկը այն է, դա տեղային համայնքային մակարդակի նարատիվ է, որ դուք որտեղ եք, օրինակ բնապահպաններ, միայն լրագրողներ չի կամ լրագրողներ, որտեղ եք այսքան տարի, այսինքն որ մեր գյուղի մասին չէիք հիշում, հիմա հայտնվեցիք, հա։ Դա նարատիվ է, որը որ տարածում է կոնկրետ, հստակ շահակցական շրջանակների կողմից, որտեղ այո, երբեմն ինչ որ գյուղացի կարող է նման հարցադրում անել, բայց հենց մեր հանդիպումների ընթացքում մենք տեսնում ենք, որ այդ նարատիվը, այսինքն այդ զրույցը մեջ գցողը, դա լինում են օրինակ տեղական իշխանությունների ներկայացուցիչներ, նույն ինչ որ օրինակ հանքարդյունաբերական ընկերության ներկայացուցիչ, որը եկել է համայնք,
Բայց հենց այդ ամբողջ հարցադրումները կարող են գալ լրագրողների կամ բաների վրա, այսինքն սպրոսը, այսպես հարցադրումը գալիս է թե ուր էիք, խի եկաք, հա, հաշվի չառնելով այն հանգամանքը, որ տվյալ ընկերությունը, այսինքն, հա, հանքարդյունաբերական, որը հայցում է այնտեղ հողատարածք, ինքը առաջ անգամ է եկել տվյալ գյուղ, կյանքում նախկինում չի մտել, հա, այդ գյուղ, բայց իրենց այդ հարցադրումը չեն տալիս։ Երկրորդը, երբեմն լինում են բնակավայրեր, որտեղ որ այսինքն չգիտեմ, հա, տեղական իշխանությունը համայնքապետը իշխում է տարիներ, բայց այդ գյուղում ամբողջ կյանքում եղել է 2-3 անգամ։ Այսինքն ոչ եկել այդ մարդկանց հետ զրուցել, ոչ կարիքների գնահատում արել, ոչ հանրային քննարկումներ անցկացրել, որ ձեր գյուղի համար ինչ է պետք, հա, այսինքն զարգացման համար, բայց այդ հարցադրումը իր վրա չի գնում։ Այսինքն սա եւս նարատիվներից մեկն է, որը որ ուղղորդվում է, այդ տեղային մակարդակի այդպիսի նարատիվ է։ Ինչ վերաբերում է շահի հետ կապված, այսինքն օրինակ շահեր սպասարկողներ, հա, ինձ թվում է այստեղ երբեմն մենք շատ ենք սիրում խոսել անկախ մեդիայի մասին, հա, այսինքն որ մեդիան պիտի անկախ լինի, բայց երբեմն այ դու տեսնում ես, մենք տեսնում ենք մամուլի մեջ տարբեր, հա, հրապարակումներում այն տիպի, հա, հրապարակումներ կամ նյութեր, որոնք դե կան նյութեր, որոնք կարող են սպասարկել ինչ որ շահեր, բայց շատ նենգափոխված։ Այսինքն դու դա կարող ես համեմատել ինչ որ դեղին, հա, ասենց աստարի հետ դեղին մամուլ ասվածի հետ, որոնք որ քիչ ամին իրենք ակնհայտ կեղծիք են, սուտ են, այսինքն շատ անգրագետ եւ կոպիտ են, իրենք նաեւ կոնկրետ թիրախավորում են, այսինքն ստեղծում են սպառնալիքներ, չգիտեմ, հա, տարածքի, համայնքի կամ, չգիտեմ, բնապահպանական համայնքի կամ ինչ որ մարդկանց համար սպառնալիքներ։ Այսինքն նման հա նարատիվները իրենք շատ տիրաժավորվում են եւ այստեղ կարծում եմ զուտ միայն արդեն ոնց որ զուտ գալիս ենք բախվում ենք այն խնդրին թե արդյոք ի վերջո կա լրագրողական էթիկա, չգիտեմ, ի վերջո կա նաեւ, չգիտեմ, հա, անվտանգային ռազմավարություն տվյալ մամուլի մեջ, այսինքն իրենք որքանով կարող են, հա, մեղավոր մարդկանց չվնասել, հա։ Ես իդեպ մի հատ դրվագ եմ ուզում շատ նարատիվային հիշել, թարմ բավականաչափ։ Օրինակ քաղաքացիական հասարակությունը, օրինակ մենք, չգիտեմ, օրինակ ես մեկ անձամբ բոլոր միջազգային ատյաններում, որտեղ լինում եմ, ես խոսում եմ օրինակ Ադրբեջանում, հա, հակաժողովրդավարական վիճակների մասին, այնտեղ քաղաքացիական հասարակության իրական ճնշվածության մասին եւ որնան գտնվում են դրսում, այսինքն խոսում են բաներ, որոնք շինծու Ադրբեջանի քաղաքացիական հասարակությանը, որոնք որ կառավարամետ են, այսինքն իրենք ստեղծվել են, հա, այսպես ասած, իրենց դա դուր չի գալիս կամ Ադրբեջանն ի վերջո միջազգային ասպարեզում իջեցնում է իրենց դիրքերը, այսինքն օրինակ իմ հայտարարությունները, ելույթները ի վերջո այդ ամբողջը, հա, եւ բնականաբար իրենք, ասենց ասած, ինձ չեն սիրում, ինձ այնց վարված են բնականաբար, հա։ Այս վերջերս նույն քաղաքացիական հասարակությունը, այսինքն օրինակ դեբետ գետի հաղթոտման հետ կապված, այսինքն օրինակ ես էի խոսում, այսինքն հա վերջերս Յուրի դու ես ներգրաված եղել, այսինքն օրինակ Լորիում այնտեղ, հա, ինչ որ հարցերի նաև որպես լրագրող հանդես եկել, եւ Ադրբեջանում այդ քաղաքացիական հասարակությունը հայտարարում է, հա, որ իրենք աջակցում են օրինակ մեզ, ինձ, չգիտեմ, Յուրին, հա, աջակցում են մեր, չգիտեմ, այդ դիրքորոշման համար քաղաքացիական։ Անմիջապես դա, այսինքն իրենք աջակցում են մի մարդկանց կամ մարդու, որոնք միջազգային ասպարեզում փորձում են իրենց վրա ճնշումներ բանացնել իրենց հակաժողովրդականության։ Անմիջապես Հայաստանում դա վերցնում են մի խումբ մարդիկ ու ԶԼՄ-ներ։ Ու անմիջապես սկսում են տիրաժավորել, հա, այսինքն այնտեղ էլ է հատուկ արվում, այստեղ էլ կարծես թե սպասում են, հա, որպեսզի այդ նարատիվը տարածեն։ Այսինքն այսպիսի մի հատ համագործակցություն է տեղի ունենում, որպեսզի Հայաստանում օրինակ ազատ խոսքը կամ քաղաքացիական հասարակությանը ոչնչացնել։ Իհարկե կարելի է շահեր սպասարկել, չգիտեմ, հա,
բայց շահեր սպասարկել ինչ որ վնաս տալու, հա, միտումով դա իհարկե ուղակի շատ ուղակի վնաս տալու առումով է։ Հենց դրա վրա եմ ուզում կենտրոնանանք։ Յուրին սկզբից նշեց, որ ոնց որ թե հեշտ է գործը, հա, այսինքն երբ որ ինչ խոշոր բիզնես գնում է համայնք ու ասում է ես աշխատատեղ եմ այստեղ ստեղծելու, ինչ է մնում լրագրողին, ով որ ենթադրաբար ասենք իր շահն է սպասարկում, ասել տեսեք ինչ լավ է լինելու, աշխատատեղ է լինելու։ Այսինքն կարա դրական տեսանկյունից պաշտպանի այդ նախաձեռնությունը ու բնակիչներին համոզի, այսպես ասած, որ սա լավ նախաձեռնություն է։ Ինչու է գալիս այդ անհրաժեշտությունը այդ թիրախավորելու, կեղծ ինֆորմացիա տարածելու, հա, պիտակավորելու, ագրեսիվ ինչ որ հարձակումներ անելու արդեն այն լրագրողների կամ բնապահպանների վրա, ովքեր որ փորձում են ուրիշ տեսանկյուն ներկայացնեն կամ ուրիշ հա արժեքներով կամ ուրիշ իրավունքների պաշտպանության համար են գործում։ Ինչի է այդ անհրաժեշտությունը գալիս, որ ոչ թե պարզապես ներկայացնենք դրական կողմը, այլ մի հատ էլ ասենք ճնշել, նեղել, վիրավորել, սպառնալ այն մնացած մարդկանց, ովքեր հակառակ կարծիքին են։ Ու այդ ռազմավարության մի մասն է, հետո ինչի՞ չէ, ոնց որ մրցակցությունը պետք է հաղթել ամեն գնով, կարելի է հաղթել։ Եթե հնարավոր է դա անել, դա էլ կանենք։ Ну գումարած ամեն ինչ միախառնվում է, չի երևի այդ բնապահպանությունը, հանքարդյունաբերությունը օդի մեջ չեն, խառնվում են ուրիշ թեմաների եւ մնացածին ու այդտեղ նու մեր մոտ ոնց որ ընդունված քֆուրներ հայոհյանքները ստանդարտ ինչ որ բան ունեն, էլի այդ մեղադրանքները ինչում կարելի է մեղադրել մարդուն, կարևոր չի որ հարցում, ուղղակի դες մեղադրես, ասես, չգիտեմ, թուրք ես, ծախված ես, գեյ ես, ինչ կա, աղանդավոր ես, չնայած լավ, այդ աղանդավորը հիմա մի քիչ փոխվում է, երևի արդեն հա, նո ես այն եմ հիշում, ինչում էին ոնց էին մեզ գովում Սորոսական ես նո օրինակ հա սորոսական եւ այլն միևնույն ժամանակ պետք չի նաեւ պետք է հասկանալ որ այդ բիզնեսը խոշոր բիզնեսը եւ մնացածը նաեւ ունեն այդ գրպանային բնապահպանական կազմակերպություններ եւ մնացածը եւ այդ մրցակցության մեջ երբեք չես իմանա ով ում է սպասարկում եւ քաղ հասարակությունը ոչ միայն ադրբեջանական նաեւ հայաստանյան էլի շատ հաճախ նո ուզում եմ հույս ունենամ որ զուտ ապուշությունից է գալի բայց լինում է որ ոչ ապուշությունից է գալի այլ հենց հետևողական կազմակերպություններ են ստեղծվում կամ գործում են իշա ինչ որ մի գիտեմ բիզնեսի նույն հանքարդյունաբերական ու հակառակ ինչ որ մյուսի ասենք որովհետև երևի այնտեղ էլ մրցակցություն կա թե ով դա կշահագործի ով կգա կմտնի եւ այլն էդ էլ կա կամ տարբեր այսինքն պետք է հասկանալ որ մենք այդպիսի տենց աշխարհում ենք ապրում կապված լրագրողների հետ նայեք խմբագրություններում այդ կարևոր թեմաները, չգիտեմ, կան կարևոր թեմաներ եւ կան ձեռի հետ գնացող թեմաներ։ Եվ շատ հաճախ այդտեղ միտում կարող է չլինի։ Ուղղակի ձեռի հետ նույնիսկ որ sense ինչ որ խոշոր պատվերի բանի մեջ, եթե ոնց որ ինչ արգելված չի, դա թույլատրված է, այն ձեռի հետ մարդիկ կան ում քլնգելու համար պարտադիր չի դու հրաման ստանաս։ Ուղղակի կարելի է քլնգել, եթե հակառակ հրամանը չկա, այդ մարդկանց կարելի է ոնց որ ոտնատակ անել ու երևի թե այդ մեր թեմաների մեջ բնապահպանները մանավանդ անշահախնդիր մարդիկ դրատակ ընկնում են, որովհետև խնդիր չկա, ինչ վնաս, ասինքն եթե վախենալու չի քլնգենք, ոնց որ հակազդեցություն չի լինելու, հա, այսինքն ոչ մի վտանգ չկա, ոչ մեկ չի ծեծի, ոչ մեկ, չգիտեմ, կամ չի առնի գումար չի տա նրա համար չքլնգելու համար եւ մնացածը Նաև տենց էլ են աշխատում միջադոց խմբագրությունների լրագրողների փոխաշխատելու ձևը ոչ միայն պատվերով ինչ որ բան գրել լուսաբանելն է, այլ նաև չգրելու, չլուսաբանելու համար են։ Այսինքն եթե չեք ուզում ձեր մասին գրել, դա մի ինչ որ արժեք է, եթե ուզում եք գրեն եւ ձեր ուզած ձևով գրեն, դա ուրիշ
price list-ի մեջ այդ ամեն չկա։ Вот բացեցի բոլոր ճակերտները։ Բայց դեռ այդ է, էլի Օլեգի ասած այդ վնաս տալու խնդիրը, այսինքն ինչ ենք մենք արդյունքում ունենում, որ համայնքի բնակիչներ, ովքեր որ ուզում են ինչ-որ հարց բարձրացնեն, իրանք էլ կարող վստահ չեն, իրանք էլ են հասկանում, որ այս տեսակետն էլ կա, այս տեսակետն էլ կա, բայց երբ որ տեսնում են այդ հարց բարձրացնողներին ոնց են պիտակավորում, ինքը ասում է շարժ փորձանքից հեռու։ Հիմա ես էլ խոսամ, ինձ էլ են ասելու դու ծախված ես, դու սրա շահն ես սպասարկում եւ այլն։ Կան այնպիսի մի հատ միջավայր է ձևավորվել մեր այդ հանրային խոսույթում, որ եթե դու ինչ որ մի բանի համար կամ ինչ որ մի բանի դեմ խոսում ես, դու անպայման պետք է ծախված լինես, հա, ինչ որ շահի սպասարկող լինես։ Ու դա բերում է մի իրավիճակի, որ մարդիկ արդեն նախընտրում են լռել, նախընտրում են չխոսել, որպեսզի այդ գլխացավանքի մեջ չընկնել։ Ու հետո նույն լրատվամիջոցները կամ տարբեր գործիչները կարող է բողոքեն ասեն, թե ինչի մարդիկ այսինչ անարդարության դեմ չեն պայքարում։ Դե ոնց պայքարես, եթե պայքարողին սկսում ես պիտակավորել, էլի։ Ծախվածը մի քիչ ուռճացված ինձ թվում է բառը, օրինակ ոստիկանները երբ որ ну մեղադրում ես, ասում ես, էս ինչ ձևա, ну вообще լավ գործ չի, հեշտ է։ Էս ինչ եք անում ոստիկաններին կամ ինչ որ մարդկանց, ու եթե իրանց վրա ազդում է, դա իրանք ասում են տուն ենք պահում, մենք ենք տուն պահում եւ այլն։ Ու ոչ միայն ոստիկանների վրա, լրագրողների վրա էլ կարելի է դա տարածել, ու ընդհանրապես բոլորի վրա կարելի է տարածել։ Այսինքն ծախվածությունը մի քիչ շատ չափազանցած երևի ինչ որ բառ է, այն որ համայնք էլ ես գնում կամ ինչ որ տեղեր, այդ մոռացված տեղերում մարդիկ հասկանում են, հիմա մարդիկ շատ լավ հասկանում են, ասում են դու էլ շահ ունես, որ եկել ես, չգիտեմ, լրագրող ես, քեզ պետք է, քեզ ինչ այդ նյութի համար փող ես ստանալու եւ այլն, մարդիկ բոլորը հասկանում են, որ բոլորը ինչ որ տուն են պահում, չգիտեմ ինչ են անում։ Ու այդ իմաստով նո օրինակ առաջի հարցը, որ մարդիկ հիմնական լրագրողին տալիս են, ասում են ում ես դու սպասարկում, որ մաֆիայից եք, օրինակ մեզ քաջարանում տենց ասեցին, դուք որ մաֆիայից եք, այլ լրագրողը ժամանակ ունի բացատրելու, խոսելու իր աշխատանքի մասին, որովհետև այդ ծախվածությունը, գործատու եւ աշխատող հարաբերությունը, մնացած անարդարությունները կարան լինեն հենց խմբագրության մեջ, այսինքն այդ աշխատավայրում էլ ու քանի անգամ երբ է դա դառնում հենց այդ լրագրողի թեման, արդյոք լրագրողը իր առօրյան խնդրականացնում է այդ տեսանկյունից։ Դրա համար ստեղ էլ մի քիչ այդ անարդարությունը կա, որ լրագրողը գալիս է նյութ հայթայթելու համար ներկայանում է որպես, այսինքն այդ օբյեկտիվության մասին է խոսում, ինչ որ ազնվության, որպես խոսափող, որպես անաչառ, մենակ թե այդ նյութը հայթայթի, բայց իրականությունն այն է, որ ոչ բոլոր մարդիկ մեդիա ունեն, ոչ բոլոր մարդիկ մեդիա են, դրա համար հա շատ հեշտ է չպատրաստված մարդու համար, նույնիսկ պատրաստված մարդուն ընկնել այդ մեդիայի ճնշման, չգիտեմ, կոմենտների, բանի տակ, դրա համար դա հասկանալի է։ Էլի ոնց որ լրագրողները ներկայանում են որպես հասարակական գործիչ, բայց իրականում իրենք ծառայում են շատ հստակ ինչ որ պատվերի ներքո են աշխատում։ Դրա համար այդ հիմնականում հասկանալի է, որովհետև առանձին համայնքներում են կան չէ պատրաստված մարդիկ, են որ ամեն թեմայից ինքը կխոսա, եթե ուզում եք ինչ-որ, չգիտեմ, նախագիծ իրականացնեք, եթե ուզում եք հարցազրույց վերցնեք, ինչ ունեք, ամեն համայնքում կա իր գնացեք իր հետ խոսակ։ Գնացեք իր հետ, հա, ոնց որ պրոֆեսիոնալ, չգիտեմ, գորիսցի, պրոֆեսիոնալ գյումրեցիներ, պրոֆեսիոնալ հայեր, պրոֆեսիոնալ պատրիոտներ, դեմոկրատներ եւ այլն։ Մենք վերջապես այն որ ապրում ենք պրոֆեսիոնալների աշխարհում։ Դրա համար այդ աշխարհում մեկ էլ հա մեկ նաև այդտենց վրթովմունքը կա, չգիտեմ ինչը կա, այդ ագրեսիվ։ Նաև պրոֆեսիոնալ մեկնաբաններ կան, ով որ պետք է մեկնաբանի, քլինգի եւ մնացած։
Այստեղ չգիտեմ, այդ ինչքան ժամանակ ունենք զգայուն լինելու համար։ Մեզ մի անգամ Գյումրիում ասեցին, խոսում էինք ու շատ չգիտեն որ լրագրող ենք ահագին տենց ինչ որ բաներ իմացանք, որը չենք իմանա որ լրագրող ենք, հետո ինչ որ պայտակ մենք չենք թաքցնում որ լրագրող ենք, որ իմացավ, ուսան փոշմանց այդ մարդը որ այդքան շատ բաներ պատմեց։ Նորմալ զրուցում ենք, հա։ Հա, ոնց նորմալ զրուցում ենք։ Ասում ենք, հա, բայց ինչ խնդիր կա։ Ասում են լրագրողները մլիցեքի հետ են գալի ու մլիցեքի հետ գնում են։ Այսինքն այնց մի հատ ինչ-որ այդ պատկերացում կա, ոնց որ այն կողմից նայենք, էլի, ոչ մեր կողմից։ Մի հատ պատկերացում կա, որ չգիտեմ, կլաուզնիկության գործ տվողության հետ է մի քիչ կապվում նաև։ Այդ մենք ժամանակ ունենք խոսալու, բացատրելու, ես չգիտեմ, խնդրականացնելու մեր առօրյան թե չէ։ Մի քիչ մարդիկ ինձ թվում է դրա համար են ջղայնանում, որ մեզ հիշեցիք, բայց ձեզնից պատմեք, բա դուք ոնց եք։ Այդ վստահությունը չի ձևավորվել, էլի, քանի որ տենց կարծրացած ընկալում է ի վերջո այնա, որ մեդիան ինչ որ կոնկրետ շահեր սպասարկող է, հա, այսինքն կանխակալ դու միանգամից լրագրող լսելով դա ես մտածում ու այս տարիների ընթացքում վստահության մթնոլորտ չի ձևավորվել քաղաքացու ու մեդիայի միջև, որ ինքը իմանա, թե այդ որ ասիր կարա մեդիան խոսափող իր համար լինի, բայց հետո արդյունքում կարող է ստացվի, որ մեդիան իրան օգտագործեց իր կոնկրետ բանը տեղ հասցնելու համար։ Ես մի հատ շատ գլոբալ մի հատ դեպքի մասին եմ ցանկանում պատմել, փորձեմ կարճ, հա, 2022 թիվներ, 23-ի վերջներ, կներեք, 23-ի վերջերներ։ Ինձ հետ կապնվում է մի հատ ռուս աղջիկ, որը ներկայանում է կոնկրետ լրատվամիջոցից որպես լրագրող, հա, ասենց ասած։ Ես խնդրեցի, որ ինքը ներկայանա, թե որ լրատվամիջոցն է, մի խոսքով ինքը մի հատ կայք ուղարկեց, ես ուսումնասիրեցի, տեսա, որ այնտեղ Z ֆորմուլիրովկայով, այսինքն ասենց հակաուկրաինական նյութեր են հրապարակում եւ այլն, այսինքն ռուսական պրոպագանդայի ներքո գտնվող, եւ ես հասկացա, որ ինքը երևի ինչ-որ օրակարգով է գալի Հայաստան, դերևս մտնում Հայաստան նոր էր գալի եւ այլն, ու բոլոր բնապահպանական համայնքից ում կարողացա զգուշացրի, որ սենց մարդ է գալիս, հանկարծ հարցազրույցներ չտա։ Ես հիշում եմ այն համառությունը, որ ինքը ուզում էր հարցազրույց վերցնել, ինքը շատ սիրուն եկավ Հայաստան եւ երևի թե եզակի 1 հոգի կամ 2 հոգի հայաստանյան այդ բնապահպանական կոնտեքստից համաձայնվեց, որ պետք է իրեն հարցազրույց տա, ինքն էլ ներկայացրել, այսինքն 1 հայտնի լրատվամիջոցի օպերատոր էր ներգրավել, հայաստանյան լրատվամիջոցի, այսինքն որը որ հավելյալ վստահություն էր ստեղծում, մարդիկ այդ օպերատորին նույնիսկ ճանաչում էին, այսինքն չգիտեմ 1-2 Երևանում միգուցե հարցազրույց էր վերցրել, հետո ուղևորվել էր Սյունիք։ Երբ որ Սյունիք էր ուղևորվել, այնտեղ հա կապանի այդ հատվածներում ինքը տարբեր համայնքների բնակիչներից հարցազրույցներ էր վերցրել։ Վերցրել էր հարցազրույցները սովորական մարդկանցից, հա, եւ այդ մարդկանց, այսինքն հետո ինքը գնաց եւ այդ մարդկանց ռեպորտաժները վերցրած հայտնվեցին Բաքու TV-ի, հա, բանում, ասած, Բաքու TV-ին ռեպորտաժ։ Այդ մարդը կորավ, այս մարդը, այսինքն այդ աղջիկը ինքը կորավ, Facebook-յան իր բաները կորան, այսինքն պրոֆիլները, այլևս որևէ կապ հետ հաստատել։ Իրենք նյութ չտվեցին իրենց լրատվամիջոցը այն մասին, բայց դա դարավ ռեպորտաժ լուրերի, թե Հայաստանում ինչքան վատ է, ինչ է կատարվում եւ այլն, հա, այդ վատ է, այդ ինչ որ տեղի է ունեցել, շատ վատ է, որ այսինքն Հայաստանը sense փորձում են օգտագործել, հա, այսինքն այս ձևերով նաեւ, բայց դրա ամենավատը այն է, որ որոշ լրատվամիջոցներ Հայաստանի այդ մարդիկ, որ հարցազրույց են տվել, չեմ ասում, ասենք օրինակ, չգիտեմ, Երևանում ինչ որ մի բնապահպան, որ ասենք հարցազրույց այլ սյունեցիները օրինակ։ Այդ սյունեցի համայնքի բնակիչների յուրաքանչյուրի վրով ինչ որ մի հատ հոդված դուրս գա, ծառայում են Ադրբեջանին եւ այլն, եւ այլն։ Այսինքն դու տեսնում ես, որ ասենց մի հատ գլոբալ մեքենա է նարատիվային աշխատում, ոչ միայն նարատիվային, դա կոնկրետ գործողություններ են, եւ այդ ամեն ինչի մեջ, այսինքն այդ մարդիկ առանց այն էլ թիրախավորվել են, մի հատ էլ հայաստանյան կոնտեքստում փորձում են իրենց կոպիտ ասել ոչնչացնել, էլի, այսպես ասած, այսինքն մենք պետք է երևի թե
այստեղ շատ խորքային վերլուծություններ նաև անենք, թե դա ինչպես է աշխատում, այսինքն ինքը պրոստը սենց աշխատում է, թե որ դու ասում ես Յուրի ջան, ակամա, չակամա սենց գրել, այսինքն միգուցե նաև ինչ որ տեղեր, նաև այսինքն չգիտեմ, սենց խիստ համագործակցություն է նաև տեղի ունենում, թե ինչպես ստեղծեն նարատիվ ոչնչացնեն որոշ մարդկանց, այսինքն հստակ չեմ ասում հենց մամուլն է ոչնչացնում, այ մամուլը գործիք է, այսինքն այդ կենտրոնները որտեղից այդ ամեն ինչը դուրս է գալիս, դա խիստ պլանավորված է, որ այսինքն պիտի ինչ որ լրագրող գա, այստեղ ինչ որ մարդկանց թիրախավորի, տանի հայտնվի Ադրբեջանում, որ այստեղ մի հատ մեծ հարձակում լինի, այսինքն այդ մարդկանց վրա, այսինքն դա ինչ որտեղ սաղմվում է, պլանավորվում է այդ ամբողջը, դե հասկանում ենք կենտրոնը որտեղից է, այսինքն ինձ համար պարզ է, որ կենտրոնը հյուսիսում է, չգիտեմ, այնտեղից է գալիս այդ ամեն ինչ, այսինքն ինչ որ նպատակներով, բիզնեսն էլ մեր, մի խոսքով, հեռու չի հյուսիսից, այսինքն դա հստակ պլանավորում է, թե ուղղակի ակամա միամիտ սենց ստացվում է։ Հստակ պլանավորում չկա, որոշ հետո պետք է հասկանալ, որ Հայաստանը այդքան կարևոր չի, ինչքան հայկական մեդիան ուզում։ Ընդհանրապես ուռճացված է եւ մեդիան եւ մնացածը ինչ կապված է Հայաստանի հետ։ Լրատվամիջոցներն են շատ, հեռուստա ընկերություններն են շատ, կարող դեռ նայեք հայկական հեռուստա տեսությունը, իրանք զորով են լցնում, ասենք, իրենց եթերը, անդադ կրկնություններ, ինչ որ բաներ, կարելի է օպտիմալացնել, չկա 2-3 ալիքը այն զորով կլցնեն ինչ որ բովանդակությամբ։ Մեկ-մեկ ավելի խիստ պլանավորված է, մեկ-մեկ ոչ։ Նայեք, երբ որ Հայաստանում մենք խոսում ենք, ենթադրենք Ադրբեջանում իրավիճակի մասին, կոռուպցիայի մասին, անարդարության մասին, մնացածը պետք է հասկանանք, որ այդ մենք գիտենք, այդ ինֆորմացիան ստանում ենք մարդկանցից, լրագրողներից, ովքեր որ իրենց ազատության, կյանքի գնով են այդ ամեն ինչը հայտնում։ Այսինքն հասկանալով, եթե այնտեղ պետությունը, չգիտեմ, ավելի դաժան է վարվում եւ այլն, այսինքն այդ մթնոլորտում ինչքան ոնց որ աշխատանքն ենք մենք էլի այդ ինֆորմացիան օգտագործում բառերն են, որտեղից մեզ այդ տեղեկատվությունը, նույնիսկ միջազգային մամուլում կամ ինչ որ, չգիտեմ, իրավապաշտպանական կազմակերպությունների հաշվետվությունները, իրանք հիմնվում են այդ մարդկանց, տեղում ապրող մարդկանց մեծ ռիսկի գնացող։ Այո, շատ մեծ ռիսկի, շատ ավելի մեծ ռիսկի, քան մենք կարող ենք պատկերացնել։ Այդ պետք է հասկանալ։ Դրա համար ես ոնց որ իրանք իմ գոլեգաներն են կամ ես կուզեմ, որ ընդհանրապես փորձենք աշխատենք իրար հետ եւ մնացածը այն խոչընդոտները, բարիերները, չգիտեմ, այդ գրակագիծը, սահմանները եւ մնացածը դա մեր որոշումը չի, դա մենակ այնա ինչ որ մեզ խանգարում է աշխատել իրար հետ միասին, չգիտեմ, լուսաբանել մանավանդ նույն օրինակ բնապահպանության հարցերը վերջը իհարկե ոնց որ ընդունված է մեր մոտ ասել, չգիտեմ, հայ քարեր, հայ երկինք, հայ ջուր եւ այլն այդ բրենդավորելը, բայց ոնց հասկանում ենք դա հնարավոր չի, ասենք Հայաստանում զբաղվել բնապահպանությամբ կամ մարդապահպանությամբ առանց պահպանելու բնությունը եւ մարդկանց, չգիտեմ, Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում եւ այդ շուրջը չի կարա կղզիակ չի սա, ասենք, չգիտեմ, եղնիկը թռվռալուց այդ պետական սահմանը չի տանում, ինչպես նաեւ գետը, ինչպես նաեւ օդը եւ մնացածը։ Ուրիշ հարց դա տենում ենք, որ այն հիշատակված բնապահպանական ինչ-որ նախաձեռնությունը, որը նաև այդ Ղարաբաղի բլոկադայում իր դերը ունեցավ, հետո այդ որ ինչ-որ բաներ տարածեցին։ Ես նմանատիպ նախաձեռնություն, նմանատիպ ոնց որ գործիքներ շատ լավ գիտեմ, տեսնում եմ ու ոնց որ պարտադիր չի Ադրբեջան հասնել դա տեսնելու համար։ Մենք այդ
տեղեկատվական պատերազմի, չգիտեմ, դրա մեջ էլի բոլոր այդ գործիքները օգտագործում են, կարող է քիչ էֆեկտիվությամբ, շատ էֆեկտիվությամբ եւ այլն, ու հա իրավիճակը այն է, որ ինչ ռոպագանդիստական մեդիան վարձում է ինչ որ ռուսաստանցու, որը պետք է գա ստեղ եւ ինչ որ ռեպորտաժներ անի գախնի ձևով եւ դա տարածի եւ այլն։ Այդ իրականությունն է նա, որ այո, Ադրբեջանից լրագրողները Ադրբեջանում Հայաստանը շատ է լուսաբանվում եւ ավելի շատ, քան մնացած երևի, չգիտեմ, բոլոր այլ երկրներում եւ հարևան երկրներում եւ այլն։ Ու նաեւ անկախ լրագրողները կարիք ունեն ոչ թե այ հենց տենց ինչ որ խուճուճ ձևերով հայտնվելու ստե, ուղիղ գալ, խոսել, զրուցել եւ այլն ու չընկնել այն մարդիկ, ովքեր դա կմտցնեն, կտեղավորեն ինչ որ ռոպագանդայի մեջ, օքեյ, ոնց որ մենք անընդհատ դրա հետ գործ ունենք, մեզ էլ են տեղավորում ինչ որ իմ համար ես առաջ մի քիչ ավելի բան էի ընկալում, երբ որ հայտնվում է ինչ որ ադրբեջանական մամուլում, ոչ իմ կամքով, հա, ծանր էի տանում ինչ որ, բայց հետո հասկացա, որ ահագին մամուլում, որ հայաստանյան մամուլում էլ հայտնվել է, որոշ մամուլում, որոշ կոնտեքստում պակաս ծանր չի, ասենք, պակաս խնդրահարույց չի։ Ես նույնիսկ այդ ինչ-որ ռեգիոնալ լրագրողական հանդիպումների ժամանակ իրավիճակ է լինում, դե ոնց որ Հայաստանից են լրագրողներ գնում, չգիտեմ, Ադրբեջանից, Վրաստանից եւ այլն, ու այդ ադրբեջանական ոնց որ նախագծերում միշտ այնպես ինչ-որ բան կար, ոնց որ հայկական կողմ, ադրբեջանական կողմ ու այնտեղ լրագրողներ կան, որոնք Հայաստանի կոնտեքստում, որոնց հետ ես ավելի մեծ խնդիրներ ունեմ գաղափարական, քան որոշ լրագրողների հետ, ովքեր Ադրբեջանից են։ Պետք է մի քիչ այդ բանից էլ ոնց որ դուրս գալ, էլի, ոնց որ էլի չբրենդավորել, եթե լրագրությամբ է զբաղվել դրանով ու չփորձել պաշտպանվել, չգիտեմ, հայրենասիրությամբ կամ ում ենք մենք այդ երթվում, ում մոտ ենք մենք արդարանում, երբ որ մենք փորձում ենք ասել, որ մենք հայկական շահն ենք սպասարկում։ Ու մենք նման արժեքների բանն է, էլի, այսինքն ստացվում է դու լինես լրագրող, լինես բնապահպան, լինես, չգիտեմ, իրավաբան, թե ուսուցիչ, ինչ որ արժեքային հիերարխիա կա, հա, այսինքն որ դու ասում ես, օրինակ, իմ համար որպես ուսուցիչ երեխայի շահը ամենակարևորն է, հա, երեխայի լավագույն շահը, իր լավ կրթությունը, առողջությունը եւ այլն։ Բայց եթե դա հանկարծ ինչ որ մեկի ընկալման մեջ կոնֆլիկտի մեջ է մտնում, օրինակ, իր պատկերացրած հայրենասիրության մոդելի մեջ, ուրեմն չէ, պետքա գերակայի ինչ որ լավ չհասկացված, լավ չդեվակերպված հայրենասիրությունը։ Հա, հիմա մենք այդ ենք տեսնում, որ եթե դու բնապահպան ես, դու ունես ինչ-որ արժեքային կողմնորոշիչներ, որից ելնելով փորձում ես պայքարել մարդկանց առողջության, լավ միջավայրի, բնության պահպանման համար, եւ եթե ինչ-որ մեկը կարողանում է դա հակադրության մեջ դնել հայրենասիրության հետ, դու սկսում ես ընկնում ես թակարդը, հա, պետք է արդարանաս, որ դու չէ, իրականում բան ես, լավ էլ հայրենասեր ես։ Բայց մեր ընկալման մեջ, քանի որ ինչ-որ այդպես արժեքային հիերարխիա կա ինչ-որ բաներ, որոնք որ կարողանում են լավ օգտագործեն ու բան անեն, էլի սահմանափակեն այդ մարդկանց գործունեությունը։ Ես ուզում եմ մի քիչ նաև Օլեգ դու նշեցիր բանի մասին, արդյոք ինքը լավ պլանավորված է թե չէ, բայց նաև քո խոսքի մեջ նշեցիր ինչ-որ տարբեր տեղերից են դուրս գալիս այս նարատիվները, մենք խոսեցինք նրա մասին, որ կոնկրետ բիզնես շահերը իրանք են ենթադրում ինչ-որ մեխանիզմ, որի միջոցով պետք է տարածեն։ Մենք եկեք հասկանանք ոնց է մեր միջավայրում դա տարածվում, որովհետև մարդիկ կարող է դա չնկատեն, ինչ-որ ստացվում է, մենք ինչ ունենք։ Մենք ունենք բիզնեսներ, որոնք կարող է ունենան իրենց վարձու լրագրողներին, ովքեր որ ինչ-որ նարատիվներ են տարածում, կարող է ստեղծեն իրենց կեղծ բնապահպանական կազմակերպությունները կամ խմբերը դրանց միջոցով ինչ-որ բաներ տարածեն, կարող է ունենան տեղական ինքնակառավարման մարմինների ներսում աջակիցներ, ովքեր որ նույն ինչ-որ շահ ունեն տարածեն, կարող է ունենան նախարարությունում կամ տեսչական մարմնում եւ այլն, այսինքն ստացվում է այդ բիզնես շահը սպասարկող մի հատ կարող է ամբողջական sense մեքենա լինի տարբեր հատվածներում ու հիմա սովորական քաղաքացու տեսանկյունից, երբ որ ինքը մտածում է
թիմի մասին ինքը ինչ որ ակնկալիքներ ունի, թե թիմը իր կողքին պետք է լինի, երբ որ ինքը նայում է տեսչական մարմինին, մտածում է, որ տեսչական մարմինը իրականում քաղաքացու շահերը սպասարկող պետք է լինի, կամ նախարարությունը շրջակա եւ այլն։ Օգնենք մի հատ հասկանալ մարդկանց, թե ինչ երբեմն հա այդ շղարշի տակ կարող է թաքնված լինի շատ կոնկրետ շահեր, շատ կոնկրետ պայմանավորվածություններ, որոնք որ միասին աշխատում են ու մարդկանց փորձում են ինչ-որ ուղղությամբ տանել, ինչ-որ բան տանել։ Հա, այստեղ կան որոշակի երևույթներ, հա, որոնք որ քաղաքացին համայնքաբնակ մարդը ինքը տեսնում է եւ կարծես թե դա նորմա է եղել տասնամյակներ շարունակ։ Ինքը կարող է տեսնել ինչպես է համայնքապետը գնում հանքարդյունաբերողի հետ հաց ուտում։ Հետո գյուղերում կա այդ բանը, այսինքն օրինակ որ դե մարդիկ իրար հետ հաց են կերել, այսինքն ինչ որ սրբադասված մի հատ բան է։ Ինքը տեսնում է ինչպես է օրինակ միգուցե տեսչական տեսել է տարիներ շարունակ ինչպես են տեսչական մարմինների ներկայացուցիչները հաց ուտում, այսինքն օրինակ չգիտեմ նույն կամպանիայի կամ համայնքապետի հետ, այսինքն նման երևույթներ քաղաքացին տեսել է եւ քանի որ դա այդ ամեն ինչը նորմալ է եղել, այդ եմ ասում որ այդ նույն միջավայրը որտեղ որ գործում են, հա, միգուցե բիզնես ընկերություններ կամ մամուլ որոշակի այդ միջավայրը ինքը շատ ապահով է եւ դրա համար այնտեղ ցանկացած նարատիվ կարող է ստեղծել ու տարածել տարբեր ձևերով fake ֆաբրիկաներ մամուլը մի կողմ ստեղծում են հատուկ fake ֆաբրիկաներ, այսինքն օրինակի համար մի 20-30 հատ fake-ային էջերից կապված, որոնք որ մտնում են ինչ որ միջավայրում, ասենց ընկերության, օրինակ մի հատ fake ֆաբրիկա կա, իշխանալավերցի կա, սա իրանց ընկերների ցանկում են։ Այսինքն փորձում են fake ձևերով տարածել, այսինքն ինչ որ նարատիվներ, հա, եւ ստեղ է գալիս, այսինքն միջավայրը չպետք է այդքան շատ ապահով լինի։ Օրինակ համայնքապետը երբ որ հարաբերվում է ինչ որ բիզնես ընկերության հետ, պաշտոնականից դուրս ինքը պետք է վախի, դողա, այսինքն որ այնտեղ ինչ որ կարան շահերի բախում լինեն, այսինքն օրինակ ինչ անհաշակում բիզնեսի հետ գերուխում անել, գնալ եւ այլն, այդքան մտերիմ լինել։ Եվ դրա համար որևէ արձագանք չկա, այսինքն պիտի այդ մեխանիզմները իրենք լինեն հստակ, պատժիչ եւ կանխարգելիչ։ Վերջերս մի հատ դեպք եմ ունեցել մի հատ պաշտոնյայի հետ, երբ որ ինքը մի հատ բիզնես ընկերության հետ ջանջիգարով էր խոսում, սենց, այսինքն վայ ախպեր ջաման, ասել լա մի հատ ձգվի։ Դու պաշտոնյա ես, կոնկրետ խնդրով ես զբաղվել։ Այդ ինչու ես դու տենց ասենք, հա, հետը խոսում, կախվածություն ունես, թե չէ բնավորությունն է, դե թարգի բնավորությունը։ Այսինքն պիտի քեզանից ձգվեն, էլի այսպես ասած։ Պիտի այդ միջավայրը այդքան ապահով չլինի կոռուպցիայի, հա, կանխարգելման տեսանկյունից, չգիտեմ, հա, համայնքային շահ առաջ տալու տեսանկյունից պիտի ինքը վտանգավոր լինի լավ իմաստով, էլի, այսինքն պիտի հասկանա, օրինակ, հա, որ եթե ես համայնքի ղեկավարım, ես պիտի լինեմ մաքսիմալ չեզոք կամ որևէ պաշտոնյա կապ չունի։ Նույնիսկ իմ արտահայտությունը պետք է անի շատ զգույշ, որովհետև ինձ կարող է կասկածեն ինչ որ կապերի մեջ տվյալ բիզնեսի չկա այդ, այսինքն չկա, հա, այսինքն մի օր համայնքապետը սիրո մեջ է գտնվում մեկ ընկերության մեջ, մյուս օրը սիրում է մեկին մի երրորդ օրն տրվում է մեկ ուրիշի։ Այսինքն այս կոնֆիգուրացիան ինքը շատ ապահով է, այդ համայնքային մակարդակում։ Ես մի հատ օրինակ եմ ուզում բերեմ, շատ կարևոր է, որ վերջերս Մեղրիում մի հատ լսումներ էր կայանում, Մեղրիում համայնքի բնակիչը վեկացավ, խոսած, որ ընկերությունը նախկինում այնտեղ որոշակի աշխատանքներ արել եւ իրեն վնաս է տվել, իրեն չէ, գյուղին, հա, այսպես ասած։ Թիմ ներկայացուցիչը բարձրանում, ասում է, այս քո արտահայտության համար ընկերությունը իմի կարա քեզ դատի տա։ Այսինքն ինքը դառնում է նրա ասենց ասած է բան, հա, ձայնակցիչը, advocate-ը, ոչ միայն advocate-ը, ուղղորդողն է։ Այսինքն դու ոնց ես կարում քո համայնքի բնակչի շահը չպաշտպանես կամ գոնե մաքսիմալ չես, այլ նրա տեսանկյունից խոսես։
ուրեմն դու դաշնակցում ես դրա հետ կամ մի, չգիտեմ, ինչ որ ձևաչափով, հա, այսինքն մենք նման խնդիրներ ունենք։ Ստացվում է մենք ունենք իրավիճակ, որ մարդիկ ինչ ենք սովորել ակնկալել թիմից, ինչ ենք սովորել ակնկալել մեդիայից, ինչ ենք սովորել, հա, տարիներ շարունակ ակնկալել պաշտոնյաներից կամ բիզնեսից ու դա մենք սովորել ենք, որ կարող է, հա, թիմը ձեռքի տված բիզնեսի հետ իր շահը պաշտպանի, այլ ոչ թե իրան։ Ես հիշում եմ նույն օրինակ Քարաբերդի լսումների ժամանակ հարց էր հնչում, էլի, բնակիչները հիմա ասում են, օքեյ, այս հանքը որ բացվի, աշխատատեղ կլինի։ Բայց մենք բնակիչները այնպիսի վիճակում են տարիներ շարունակ, որ համայնքում ոչ մի բան չի արվել, ու հարցը չի հնչում ուղղված համայնքապետին, իսկ ինչի համայնքապետը միջև հիմա որևէ բան չի արել այս գյուղում, որպեսզի մարդիկ այնքան խեղճ վիճակում չլինեն, որ վերջի պահին գաս ասես, այ այս քեզ փրկողակ, կարաս այստեղ աշխատել, ու ուրեմն եմ ասեմ, նորմալ ընկալվել է, որ դե եթե հիմա համայնքապետը եկել պաշտպանում է այս շահը, դա նորմալ է։ Եթե մեդիան գալիս է ներկայացնում է այս շահը, դա նորմալ է։ Մենք ուսումա կարիք ունենք մի հատ վերաարժևորելու, հա, այս ամեն ինչը, թե ինչ դեր պետք է ունենա մեդիան, ինչ դեր պետք է ունենա թիմը, ինչ դեր պետք է ունենա ինչ-որ տեսչական մարմինը, պաշտոնյան եւ այլն, որպեսզի այդ քո ասած ձիգ լինելու համար պետք է քաղաքացին իմանա ումից ինչա ակնկալում, ինչա պահանջում։ Մենք ուղղակի ստեղ շատ խոսեցինք Քարաբերդի օրինակներից բերեցինք այն ակնկալիքները, որոնք որ Քարաբերդում որոշ մարդիկ հա կողմ էին արտահայտում, պետք է նշել, որ իրենց վրա 7 ամիս աշխատանք է գնացել։ Այդ քո նույն ասած միասին հաց ուտել եւ այլն։ Դիրքորոշում են փոխել ու թե ոնց են փոխել, դա կարելի է պատկերացնել։ Բայց այն մեծ մասը, այսինքն հիմնական մասը, որ ներկայանում էր, որ իրանք Քարաբերդցի են, իրանք Քարաբերդցի չէին, իրանք Քարաբերդում գոմ ունի խոզապահում օրինակ, բայց Վանաձորցի է, Վանաձորում, այսինքն այդ շատ կարևոր է ստեղ նշենք ու դա էլ է մեթոդի մաս է կազմում, էլի։ Եկեք մի քիչ փորձենք, հա, իմ համոզմամբ նաև հենց մեդիան շատ կարևոր գործիք է, որպեսզի այդ կեղծ նարատիվները իրենք չաշխատեն, այսինքն ամիջապես այն որ ասում են իր բնի մեջ, ասենց ասած մնան, այսինքն չաշխատեն ընդհանրապես, այսինքն ինչ որ միտեղ մի հրապարակում եղավ ու այլևս առաջ չգնա, որովհետև կա դրա օբյեկտիվ մասը, կա այն ճիշտ նարատիվը, հա, այսինքն օրինակի համար ինչի է այդ համայնքի բնակիչը դեմ, լավ, ինչի է այդ բնապահպանը գնացել այդ գյուղ կյանքում առաջի անգամ եւ ասում է այստեղ պիտի հանքը չլինի, հա։ Օրինակ շատ կարեւոր նարատիվ է, հա, որը մենք չենք խոսում։ Երբ որ գնում ենք գյուղ, ասում են դու вообще այդ գյուղացի չես, հա, ինչու ես եկել այդ գյուղ, հա, մեր գյուղն է, մենք պիտի որոշենք։ Իսկ շատ կարեւոր նարատիվն է, որ Հայաստանի ցանկացած քաղաքացուն է պատկանում ցանկացած հողի կտորը, այսինքն ինքը պատասխանատու է Հայաստանի ցանկացած գյուղի, ցանկացած վայրի համար։ Այս մասով շատ կարևոր է, որպեսզի այսինքն մարդու գիտակցումն ունենա, թե չէ, էլի գալիս ենք այն բաժանելու սխեմային, հա, այսինքն չգիտեմ, դու տավուշցի ես, դու լորեցի ես, իսկ այնտեղ ավելի մանր, հա, այսինքն ես շնողնեցի եմ, ես մեկն էլ ճոճկանեցի է, ճոճկանեցին ինչ կապ ունի կամ ինչու պետք է պատասխանատվություն կրի շնողի համար։ Այսինքն այդ բարի նարատիվը ինքը, այսինքն իսկական է, ինքը ապրելակերպի, կենսակերպի մաս է կազմում, հա։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության որոշ խմբի քաղաքացիների համար, որ ցանկացած մարդ պատասխանատու է իր երկրի ցանկացած գյուղի մի հողակտորի համար, որ նա չգիտեմ, լինի անվտանգ, լինի էկոլոգիապես մաքուր եւ նաեւ ցանկացած, ասենք, քաղաքացու համար, այսինքն որ տվյալ քաղաքացին այդ գյուղում պետքա բարեկեցիկ ապրի։ Այսինքն այդ բարի նարատիվն է, ով պետքա դա տարածի, լավագույն տարածման միջոցով ով է, մեդիան։ Իմ համոզմամբ նման հիմա եկեք հասկանանք Յուրի, ինչ պետք է քաղաքացին ակնկալի մեդիայից, հա, ինչ վատ սովորել քաղաքացին, բայց հիմա ինչ պետք է սկսի պահանջել մեդիայից, ինչ պետք է ակնկալի մեդիայից։ Հեղափոխական մտքեր եք ասում։ Եթե ոչինչ չի կարող ակնկալի, պետք է Okay, հա, ավարտենք։ կարելի է, հա։ Ես Երևի 2018-ին զանգվածային բողոքների ժամանակ փողոցային այդ պայքարի, հա,
Այդ ժամանակ ուսած ակնհայտ եղավ ավելի, որ մարդիկ իսկականից հիմնականում ավելի գրագետ են, քան իրանց ցույց են տալի մեդիայում, քան, չգիտեմ, քննարկվում է ընդհանրապես։ Շատ լավ պատկերացում ունեին ու երևի հենց այդ եթե հələ դեռ կարելի է ասել հեղափոխություն այդ իրադարձություններին, երևի ինքը ավելի շատ հենց մեդիա հեղափոխություն էր ու մեդիաների համար ու բոլորիս համար ոնց որ այդ հանրային մի հատ տեղեկատվական ինչ որ փուչիկը պայթեց ու մարդիկ նաև մի հատ ինչ որ մանդրաժ կար պրոֆեսիոնալների կողմից այդ վերլուծաբանների, մնացածների, լրագրողների եւ այլն, որոնց կարիքը ոնց որ չկար մեկնաբանների, պարզվեց մարդիկ շատ լավ պատկերացնում են, շատ լավ մեկնաբանում են եւ այլն եւ հետո իշխանության եկած, ասենք, պարոն Փաշինյանը նաեւ եթե հիշում եք, ինքն էլ անդադ ուղիղ եթեր էր մտնում, ինքն էլ էր, հա, այդ ինքնուրույն մեդիա էր դարձել, այդ ինստիտուտը օրինակ պալատական լրագրողների մի քիչ քանդվեց եւ այլն այդ արտոնությունները, որովհետեւ առաջ եթե դու չգիտեմ ազգային ժողովում ես հավատարմագրված կամ չգիտեմ նախարարների հետ ես հարցազրույցանում ելումուտ ունես այդ կաբինետները, դա ինչ որ արտոնություն էր, արտոնյալ դիրք ուներ, լրագրողը կարող ինչ որ հարցեր լուծեր եւ այլն։ Հիմա էլ դա երևի կա, բայց այդքան տարածված չի, այսինքն բոլորս երևի անձամբ ազգային ժողովի կեսին գիտենք, ինչ որ նախարարներ ենք ճանաչում եւ այլն, ել չասած վարչապետին անձամբ գիտենք ու դա ոնց որ թե այդ արտոնյալ դիրքը մի քիչ ոնց որ խախտվեց, իմիջիալոց դրանով է նաեւ բացատրվում բավականին ագրեսիվ պահվածքը լրագրողների եւ լրատվական, որոնք բացի պատվերից նաեւ անձնական ոնց որ քենեն ունեն, որտեղ կորցրեցին այդ արտոնյալ այդ դիրքը։ Ինչ կարելի է սպասել, ինձ թվում է այստեղ մի քիչ ավելի մեդիան լրատվությունը այդ դառել ավելի զվարճանքի ժանրից, ոչ թե կարևորության, որովհետև նույնիսկ երբ որ լրագրական կրթություն է ստանում, ինչը հիմնականում անիմաստ կրթություն է, լրագրության ֆակուլտետները եւ այլն, բայց կան ինչ-որ գրքեր եւ այլն, տեսություններ, այնտեղ օրինակ լուրի բնութագրումը, որ պետք է լինի այսպես, որ լինի լուր, որ լինի նորություն, որ լինի, այնտեղ կա, որ պետք է լինի, ոնց որ պետք է լինի օգտակար նաեւ, այսինքն այն պետք է լուրը, պետք է լրատվությունը լինի օգտակար, այսինքն որպես խոսափող, որպես, չգիտեմ, շչակ, որպես բարձրախոս պետք է պատկերացնել կամ իդեալական լրագրությունը, ապագայի այդ մեր դրախտի լրագրությունը լինելու է ոնց որ եղանակի տեսությունը։ Այ եղանակի տեսությունը իդեալական լրագրությունն է, որը որ կարևոր է, որը որ շատ մարդկանց համար է, որը գիտահեն է, մարդակենտրոն է, հա, ու կարևոր է։ Հիմա ամեն օր նայում եք եղանակի տեսություն, ոչ։ То есть ինքը նաև այդ մեր մոտ կանչող վերնագիր լինի, չկանչող, այսինքն եթե մենք սկսում ենք ընկնել կամ մրցակցային պետքա լինի, թե չմրցակցային, ինքը խոսափող է, որով ես, չգիտեմ, բարբերաբար գոռում եմ կամ հայտնում եմ, հանգիստ տոնով եմ խոսում, որ ստեղ ջուրը թունավոր է, մի խմեք, այնտեղ խմեք ջուրը, ստեղ վտանգավոր է, մի գնացեք, այսինչ օլիգարխը մարդ է սպանում, հետը գործ մի ունեցեք, ես չգիտեմ եւ այլն, այս այդ կարեւորություն եւ օգտակարություն։ Եթե մենք ընկնում ենք կլիկերի հետևից կամ ինչ-որ դիտվածության բան, ուրիշ ժանրի մեջ է դա, որովհետեւ պորնոգրաֆիայի հետ ոչ մեկ չի կարող մրցի կամ չգիտեմ այդ ուտելու բլոգերների բաների հետ դու չես կարող բան անես։ Այդ իմաստով, եթե ինձ թվում է մարդիկ շատ լավ հասկանում են ու սպասելիքներ չունեն։ Սպասելիքները այն են, դա ինչ ընկնում են, ինչն է մեր մոտ հիմա, ասենք լրատվություն։ Ունեմ, չգիտեմ, Ռուսաստան, Ամերիկա, Չինաստանը, սենց, ես իմ գեոպոլիտիկ եւ այլն եւ այլն։ Սպասելիքներ ինձ թվում է մարդիկ սպասելիքներ չունեն, բոլորը ինձ վիոլա են գնում, բայց տենդենս կա, որ մարդիկ իրանք են դառնում մեդիա, իրանք են դառնում լրագրող, մենք էլ ենք դա ոնց որ
տեսնում, որ շատ հաճախ առանց լրագրողի պիտակի կամ պրոֆեսիոնալ ինչ-որ դիպլոմի մարդիկ շատ ավելի կարևոր եւ հնչեղ են եւ ավելի շատ վստահություն են վայելում, քան ու այ հենց այդ կապը իրականության հետ ունեն, հա, այդ օգտակարության ու կարևորության հետ ինձ թվում է շատ լավ պրիզմա է սա առաջարկում, որ մարդիկ հիմա երբ որ նայում են նորությունները լրատվամիջոցներին, թե ով ինչա լուսաբանում, մի հատ ինքնս հարց տանք էլ, ասենք, այս ում համար է, իմ համար որպես հայաստանցի, որպես այս ինչ համայնքի բնակիչ, ինքը օգտակար է թե չէ։ Հա, եթե չէ, ուրեմն ինքը ուրիշ բանի համար է օգտակար, այս իմ համար չի։ Հա, ինքը ուրիշ բանի համար է գրում։ Ոստեղ դրա համար է ինձ թվում է, որ քո նշած այդ մարդ մեդիաները, որոնք որ այդ պիտակը չունեն, բայց սկսում են խոսել իրական խնդիրների մասին, հողի վրա ինչա տեղի ունենում, ոնց է դա կապված մարդկանց կյանքի հետ, իրանք ավելի մեծ վստահություն են սկսում վայելել։ Ու մի երևի այս տեսանկյունից նաև արժի խոսել, թե ոնց կարող են քաղաքացիները ավելի շատ իրանք սկսեն օգտագործել մեդիան, այլ ոչ թե սպասեն, թե մեդիան ինչ կարող անի։ Յուրի ասածը բան է, ոնց որ մեդիագրագիտությունից անցում դեպի մեդիագիտություն։ Այսինքն մի քայլ ավել, գրագիտից բացի մի քայլ էլ ավել։ Դե մեդիան մարդկանց այդքան լավ չի վերաբերում։ Եթե այտենց նայենք մանավանդ դրա համար մի քիչ այդ ագրեսիան էլ կա, որ այդ քանի որ նարատիվ բառը արդեն ասել եք, ես էլ ասեմ, նարատիվը կա, որ սյոժը անգրագետ ժեղ մարդիկ են, նմանդ եթե չգիտեմ, խորը ես եմ խուլ գյուղում են եւ այլն։ Ինչ տասկուտ են, էլի, հա։ Եվ այդ եւ այն որ շնորհակալ եղեք, որ եկե հասել ենք ստեղ մի հատ էլ բանը։ Այդ հարցը կա։ Չնայած պետքա դրական մարդիկ երևի ավելի քիչ են վախենում հիմա, որտեվ այդ որ ասացի մեդիա փուչիկը մի քիչ պայթեց, նաեւ այն պայթեց, որ մեդիան փորձում է խոսա բոլորի կողմից, այսինքն այդտեղից է նաեւ երևում, որ ինքն անդադ պատվերի ներքո է աշխատում, քաղաքական գործիչների տնազն է նաեւ անում, քաղաքական գործիչներն են խոսում մեդիայի լեզվով, մեդիաներն են խոսում քաղաքական գործիչների լեզվով, այդ քննիչների եւ մնացածի լեզվով, մարդիկ տենց չեն խոսում, առհասարակ ինքը տենց կյանքին զուգահեռ ինչ որ մի հատ process է։ Ու այդ փուչիկ ասածը իսկականից շատ քիչ մարդ ունի հնարավորություն մեդիայում երևալու, բավական քիչ մարդը տիրապետում այդ լեզվում եւ առհասարակ մեդիան ինքը տենց բավականին փակ խումբ է ինչ որ մարդկանց եւ այն ինչ նա ներկայացնում էր, ինչպես էր նա ներկայացնում, ես չգիտեմ ազգայնականության տեսանկյունից կամ ես չգիտեմ ինչ-որ ագրեսիվության եւ մնաց տեսանկյունից այդ էլ sense պայթեց, բարձվեց դա ոչ թե մարդկանց տրամադրություններն են, դա այդ ինչ-որ մի խումբ մարդկանց տրամադրություններն են։ Վատն է, որ երևի մարդիկ հաշտվել են դրա հետ, որ մեդիան իրանց չի ներկայացնում։ Ուղղակի ավանդական մեդիաները իրանց երևի այդ մենտորական դիրքն են կորցրել։ Ուղղակի մնացել է վախացնելու, մարդկանց վախացնելու այդ ոնց որ իներցիան, մեդիաները շարունակում են մարդկանց վախացնել, ես չգիտեմ ձեր մոտ ոնց, եթե տենց ես գործի բերումով էլ ոնց որ շատ կարդում մեդիան, չնայած փորձում եմ անդադ քչացնել, որովհետև բան առողջության վրա է ազդում, էլի, ասենք իսկական նյարդային կամ նույն այդ սոցիալական ցանցերը, որ նայում ես, որ մի քիչ շատ ես նայում, դու ինչ-որ պանիկային, կոնստանտ ստրեսի մեջ պետք է լինես, որովհետև ամեն ինչ վախ, ամեն ինչ վախենալու։ Անընդհատ պետք է վախացնեն, անընդհատ պետք է կարևոր չի պատերազմը, պատերազմ չի, մեդիայով նույնիսկ այդ գիծը չկա, ինչն է պատերազմ, ինչ չի պատերազմ, երբ է սով, երբ է սով չի, բլոկադան, ոչ բլոկադայից չի տարբերվում, ու այդ անընդհատ պատերազմ կամ պատերազմով վախացնելով այդ տրամադրությունները անընդհատ ոնց որ կա, մարդիկ նկատում եմ, այդ վախենալ չվախենալու հարցն է, ինչ ակնկալել, պրոստը պետք չի վստահել ինչ-որ մեդիային, այսինքն ու այդ լեզվով չպետք է խոսալ, պետք է հասկանալ, պետք է մի քիչ երևի սնանկացնել եւ քչացնել մեդիան եւ ավելի պատասխանատու ինչ-որ բան, ես չգիտեմ մարդիկ դրա հնարավորություն ունեն թե չէ,
ոնց որ ասեցի, այսինքն եղանակի տեսությունից ինչ պահանջներ ունենք, այ եղանակի նույն պահանջները, եղանակի տեսությունը լրատվությունն է, կարևոր մեդիա է, այն նույն պահանջները պետք է ունենալ հանրային մեդիայի հանդեպ եւ այդ խոսափողը, բարձրախոսը ձեռներից խլել այն մարդկանց, ովքեր որ ուղակի եթերը պղտորում են ոչ կարևոր ոնց որ ինֆորմացիայով, իսկական ոնց որ կյանքի համար կարևոր։ Ես նույնիսկ ոչ թե անձնական օգտի մասին եմ խոսքը, այսինքն հանրային օգտի, եթե նույնիսկ մենք ներկայացնում ենք ինչ որ անձնական օրինակներ, առանձին օրինակներ, հենց օգտակարությունը նրանում է, որ ինքը ներկայացնում է ինչ-որ խնդիր, հա, ուղղակի ժանրային հարց է, այդ խնդիրը ներկայացնում ես մի օրինակով, չգիտեմ, մի մարդ օրինակով կամ շատ մարդկանց օրինակով, դա է հարցը։ Ուղղակի պետք է այն ինչ որ մենք հիմա մեդիա ենք կոչում, լրատվություն, այդ բարձրախոսը, խոսափողը, այդ խողովակները պետք է խլել իրանցից, ոչ թե որովհետև իրանք վատն են, մենք իրանց չենք սիրում, իրանք ուղղակի խցանում են ոնց որ այդ բարձրախոսը կարևոր ինֆորմացիա է պետք մեզ մենք ոնց որ որը չի հասնում տեղ, հա, որը չի հասնում։ Ես մի նկատառում էլ անեմ ու դու ասես Օլեգ, որովհետև այդ մասին կուզեմ միգուցե մեր հաջորդ հաղորդումներից մեկում մենք խոսենք այդ վախի գործոնը, որովհետև ինքը պարալիզացնող է, ինքը անգամ երբ որ դու կոնստանտ խոսում ես ինչ-որ խնդիրների մասին, մարդկանց մոտ մի քիչ հուսալքվածության ու անզորության զգացում է առաջանում, որ լավ, բայց ես ինչ կարամ անեմ, եթե ամեն ինչ այսքան վատ է, հա, բանակում վատ է, տնտեսությունում վատ է, ջուրը, ուտելիքը բան չի, թունավորված է, ջուրը թունավորված է, կոռուպցիան ըստեղ, սպանությունը այնտեղ եւ դու ամեն ինչը տեսնում ես ու քո մոտ որպես փոքր մարդ այդ մեծ խնդիրների առաջ անզորության զգացում է առաջանում, բայց խնդիրը իմ կարծիքով տեղ այն է, որ դրա կողքին կան այնքան շատ հույս տվող պատմություններ, որոնք որ լուսանցքում են մնում։ Պատմություններ, որոնք որ ցույց են տալիս մարդիկ ոնց են իրականում ինչ-որ դժվարությունները հաղթահարել, կամ որտեղ ցույց են տալիս, թե ինչ-որ մի բան ստացվել է, այդ պատմությունները դուրս են մնում, որ մարդիկ այդ հույսը չեն ունենում, որ կարելի է իրականում դուրս գալ այս վիճակից, կարելի է ինչ-որ բաներ հաղթահարել։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք նարատիվների մասին, ու այդ վախեցնող, մանիպուլացնող նարատիվներին, մենք պետք է մտածենք ոնց ենք հակադրելու մարդկանց իրական հույս տվող, ոչ թե կեղծ հույս տվող, այլ իրական փորձի պայքարից բխող հույս տվող նարատիվներ տալ, թե ինչպիսին կարա լինի մեր կյանքը իրականում, եթե մենք պայքարենք ու չհամակերպվենք այս իրականության հետ։ Եվ ես կարծում եմ մեր քննարկումը հանգեցրեց նրան, որ թեև ուղիղ իմաստով քաղաքացին ասենց մեծ սպասելիքներ չունի, բայց մեդիա լուծում կա այդ ամենին, այսինքն մեդիան կարա իր դերը ունենա ըստ այն ձևով, որ ինքը ինչքան էլ որ այս պահին որոշակի տրանսֆորմացված է մեդիան, չգիտեմ, մեդիայի տեսակներն են փոխվել, մի տեսակ էլ պետք է ավելանա, այսինքն ամեն մարդ, ամեն ընտանիքում գոնե մի հատ sense մեդիա պետք է լինի, այսինքն ինքը պետք է իր շահերը պաշտպանի, այդ շատ կարևոր է իդեպ, այո, այսինքն որպեսզի մարդը նաև տեսանելի դարձնի, թե նա ինչը ինքը անում է, ոնց է արարում նույն խնդիրները, ոնց է լուծում, թե այն թե ինչ խնդիրներ ունի ինքը եւ ոնց է տեսնում իր խնդրի լուծումը, եւ թե այն, որ ինքը, չգիտեմ, ինչ կեղծ նարատիվների զոհ է, ասենց դառնում, եւ այո, այդ հարթակները ոչ ավանդական մեդիաների իրենք պիտի շատանան եւ հենց իրենք են, որ կարող են այդ կեղծ վտանգավոր եւ իրականում զարգացման տենդենսը կանգնեցնող տեղական մակարդակից միջև ամենաբարձր մակարդակ կանգնեցնող նարատիվներին, այսպես ասած, թույլ չտալ, որպեսզի նրանք տարածվեն, այսինքն այսպիսի տարբեր մեդիական կենտրոններ ու ուղղակի սովորական մարդկանց, այսինքն եւ այն դաշտը, որ մաքրվելու է, հենց այդ մարդիկ են մաքրելու, որովհետեւ Յուրին ասեց, միգուցե մարդիկ այնքան ուժ ունենան, որ մի օր մաքրեն, այսինքն այդ մեդիան ոնց պետք է մաքրվի, պրոստը այդ մարդիկ այլևս այդ մեդիայի համար պիտի ռեսուրս չլինեն, այսպես, ու ինքը կմաքրվի։ Շատ լավ։ Ամփոփենք, շատ մերսի Յուրի ջան այս դրույթի համար։
մեզ հետևողներին էլ շատ շնորհակալություն, հուսամ հետաքրքիր զրույց ստացվեց։ Այո, շատ հետաքրքիր, շնորհակալություն, հիշեցնեմ, մեր հարգարժան համայնքաբնակ մարդկանց, որ կանաչ ուղեգից, ոդքասթների հաղորդումը դուք կարող եք տեսնել Քաղաքացու-ձայնը մեդիա հարթակի YouTube-յան ալիքով, Facebook-յան էջով, ինչպես նաև www.cvmedia.am կայքով։ Շնորհակալություն։ Հաջողություն։